Ծանուցագրում նշված օրը եւ ժամին զինակոչիկները ներկայացել են տարածքային ստորաբաժանում, բանակ զորակոչվելու իրենց հերթափոխի ժամանակն է։ Ես ինձ շատ հպարտ եմ զգում, որ զորակոչվում եմ բանակ, ամեն ինչ անելու եմ, որ լավ զինվոր լինեմ, հայրենիքիս պատվով ծառա եմ։ Տղամարդու համար իսկ ծմա ծառայություն շատ կարևոր բան է։ Մի փորձությունա, որ լույս տղամարդ պետք անցնի։ Զորակոչային ընթացակարգը նույնն է, նախ տարածքային ստորաբաժանման աշխատակիցները, բժիշկները եւս մեկ անգամ աչքի են անցկացնում տղաների անձնական գործերը։ Պատկերն ամբողջացնում են հավելյալ ճշգրտող հարցերը զինակոչիկների առողջական գանգատների կամ այլ խնդիրների վերաբերյալ, որից հետո անձնական գործը ավարտուն տեսքով տարածքային ստորաբաժանման ղեկավարին է հանձնվում։ Այսքանը ներսում, Բաքում բոլորին քաջածանոթ զորակոչային տրամադրությունն է տիրում։ Հուզմունք, հպարտություն, գրկախառնություն, փոքրինչ թացաչկերով ժպիտներ ու գլխավորը զինակոչիկներին ուղված խորհուրդներ եւ հորդորներ հարազատներից ու ընկերներից։ Ես նույնց եմ դաստիարակել իմ որդուն, որ այս հայրենիքին պիտանի լինի։ Ամենակարևոր խորհուրդը լսեն իրեն վերադասին, կատարեն իրենց բոլոր հրամանները, անկալեն ամեն ինչը, կյանքում պետք է գալու դա։ Ամենակարևոր խորհուրդը ոչ միայն իմ տղային, այլ մնացած բոլորին, որ կյանքում ոչ մի բանի չվախենան, լինեն ուժեղ, ամուր։ Զորակոչային օրվա յուրաքանչյուր ակնթարթ իր մեջ է ամփոփում նաև բոլորի շուրթերից հնչող բարի ծառայության մաղթանքը, խաղաղության ու տուն դարձի սպասումով։ Եվ այն գիտակցումը, որ հայրենիքն էլ մեր մեծ ընտանիքն է, որը պետք է պաշտպանել ու զորացնել։ Ծառայությունը մի փուլ է կյանքի տղայի համար, որ վերադառնում է արդեն ինձ թվում է որպես տղամարդ եւ պարտականությունը հայրենիքին կատարում է։ Թող մեր հայրենիքը խաղաղ լինի։ Մենք է սենց հպարտ օրեն եւ ուրախ ճանապարհ ենք մեր տղաներին։ Իհարկե, մեր երկրին պետք է խիզախ, ուրախ, առողջ զինվորներ։ Ամենակարևորը անփորձանք առողջ լինեն։ Խաղաղություն լինի երկրին։ Մեր զինվորներն էլ անփորձանք ծառայեն, վերադառնան իրենց ընտանիքներին։ Շատ լավ, չեմ էլ կասկածում, արտակարգ ծառայելու են, մենակ խաղաղություն են մաղթում մեր երկրին, ու անփորձանք ծառայություն, Աստված պահապան բոլորին։ Տրամադրված է մարտական, լավ ծառայելու, քանի որ իմ մայրը զինվորական է, դա ավելի է պարտավորեցնում ծառայելու։ Պատասխանատու լինեմ եւ պատվով ծառայեմ հայրենիքիս։ Զորակոչվողների շարքում են նաև Եզդի համայնքի ներկայացուցիչները, որոնք նույնպես շեշտում են, պատրաստ են անմնացորդ նվիրումով պաշտպանելու այն հողն ու ջուրը, որում ծնվել ու հասակ են առել։ Ծառս էլ պետքա ծառայենք, էլի, ծառայելը տղու համար էի մտածելով, այտենց մարտական ենք դրամադրված, գնանք բարով ծառայենք, հետ գանք։ Փոքրուս դրամադրված եմ, որ պետքա գնամ ծառայեմ, ստեղ ծնվել, ստեղ մեծացել եմ, ստեղ պետքա ծառայեմ։ Ես ուղղակի հպարտ եմ, որ իրան նման տղա ունեմ ու իրան նման տղերքին էլ ով պիտի գնա բարի ծառայություն, ով էլ պիտի գա բարի վերադարձ, որ ամեն աստորը բացվի, թող լավ դրական լիցքերով լինի, այն որ տրամադրված մարտական սկական տղու նման լինի։ Օրվա խորհուրդն ու բարեմաղթանքներն էլ ամփոփում է զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանման ղեկավարը։ Զորակոչիկները ստանում են օրհնված աղոթագրքերը եւ փոքրիկ ծանրոցներ, որին էլ հաջորդում է հարազատներին հրաժեշտ տալու պահը։ Անունները լսելուն պես տղաները ներկայանում են եւ բարձրանում ավտոբուս, որի հաջորդ կանգառն արդեն կլինի կենտրոնական հավաքակայանում։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։